Զրույցի են հրավիրել ազգային ժողովի իշխանական Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանին։ Պարոն Կոնջորյան, բարի երեկո, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Կորոնավիրուսի հայտնաբերած դեպքը ուզում եմ իմանալ, ձեր քարոզարշավային ծրագրերում փոփոխություն մտցրել է, պարոն Կոնջորյան, որպեսզի հանրակրկեի դրված հարցը ընդունվի, մոտ 650,000 ԱՅՈ է անհրաժեշտ, և այս իրավիճակում մարդկանց ինչպես եք շահագրգռելու ընտրատեղամասեր գնալ։ Գիտեք արդեն, որ երեք նախատեսված մարտի 1-ի երթը չեղարկվեց, քանի որ գրանցվեց Հայաստանում կորոնավիրուսի առաջին դեպքը, և վարչությունը քաղաքացիական պայմանագրի քննարկելով եկավ այն եզրահանգման, որ այդ պահին առավել ողջամիտ տարբերակը մարտի 1-ի երթը չեղարկելն էր։ Բնականաբար մեզ համար չափազանց կարևոր է, որպեսզի մենք առաջիկայում հասկանանք իրավիճակը կորոնավիրուսի մասով, ուրեմն կապված, այսօր նաև վարչապետը քիչ առաջ ուղի եթերով հայտարարեց, որ նոր դեպքեր ըստ էության չկան, որ այն 9 թեստերը, որոնք որ նշանակվել են, եւս եղել են բաց, սակայն այսքան նոր դեպքեր չկան գրանցված։ Բնականաբար մեզ համար հանրային առողջությունը եւ քաղաքացիների առողջությունը գերակայություն է ամեն բանից, սակայն պետք է նաեւ նշել, որ բազմիցս նաև նշվել է եւ վարչապետի կողմից եւ առողջապահության նախարարի կողմից, եւ ես առիթը ցանկանում եմ օգտագործել եւս մեկ անգամ շեշտելու, որ խուճապի մատնվելու ամենևին կարիք չկա, պետք է լինել հնարավորինս թափ, հավասարակշռված, պետք է շարունակել Հայաստանում բնականոն կյանքը, պարզապես պետք է կիրառել հիգիենայի բոլոր միջոցները, որոնք որ առաջարկվում են առողջապահության նախարարության եւ մասնագետների կողմից, եւ բնականաբար մենք հաշվի առնելով եւ նկատի ունենալով հանրային առողջության վերաբերող բոլոր այսպես բաղադրիչները, մյուս կողմից նաեւ շարունակելու ենք համանրական փոփոխությունների վերաբերող քարոզարշավը բոլոր այն գործիքների գործիքակազմի շրջանակներում, որոնք որ ըստ էության համահունչ են մեր քաղաքացիների եւ մեր երկրի հանրային առողջությանը։ Կարծում եմ, որ որևէ առանձնապես վտանգ չի սպառնում, եւ մենք փոփոխություններ չեք մտցրել։ Առանձնապես փոփոխություններ չեն մտել, պարզապես այս մի քանի օրը, Երևանից սկսած մի քանի օր, մենք որոշեցինք, որ ավելի մասսայական միջոցառումները այս պահին զերծ կմնանք կազմակերպել, սակայն մյուս գործիքները քարոզարշավի, Փարկաստո 21-րդ դարում այդ գործիքները շատ են, մյուս գործիքներից մենք օգտվում ենք մեր հիմնական գաղափարները եւ ուղերձները մեր քաղաքացիներին հղելու մասով։ Այսինքն, այնուհանդերձ այն մասսայական հավաքները կամ հանրահավաքները, հա, եթե այսպես ձևակերպենք, դեռ մտածում եք առաջանելու մասին, ճիշտ եմ։ Այս պահի դրությամբ մենք բնականաբար օպերատիվ ամենօրյա ռեժիմով Հայաստանի կառավարությունը գնահատում է Հայաստանում կորոնավիրուսի, հա, այսպես վիճակը, թե ինչ վիճակ ունենք մենք, ունենք ընդամենը 1 բերովի վարակված դեպք, եւ եթե մենք հասկանանք, որ կարիք կա, որպեսզի մենք շարունակենք massայական ավելի քարոզչային այսպես տեխնոլոգիաներից մի փոքր զերծ մնալ, միայն կարիքի գնահատման դեպքում մենք նորից նման որոշում կկայացնենք, բայց ես կարծում եմ, որ առաջիկա մի քանի օրվա ընթացքում արդեն պարզ կլինի, որ ըստ էության մենք չունենք առանձնապես մտահոգիչ իրավիճակ, եւ կշարունակենք մեր, եւ ես կարծում եմ, որ հիմա էլ մենք պիտի շարունակենք մեր բնականոն կյանքը, պետական պատկան մարմինները իրականացնում են իրենց գործառույթները պատշաճ կերպով, եւ ըստ էության կյանքը շարունակվում է։ Եթե այսպես ճակերտներում ձևակերպենք, ձեր կյանքը կորոնավիրուսի հայտնաբերված դեպքը Հայաստանում դժվարացրեց քարոզարշավային առումով, ավելի վաղ հենց այդ հարցը տվեց, ինչպես եք շահագրգռելու մարդկանց դեպքը։ Մեզ համար քարոզարշավի ամենա մեզ համար նախընտրելի տարբերակը, որը հոգեհարազատ է մեզ եւ մշտապես այդպես եղել է, քաղաքացիների հետ ուղիղ շփումն է, եւ ուղիղ շփման միջոցով մեր գաղափարները տեղ հասցնելն է։ Այստեղ դժվարություններ են։ Այս մասով իհարկե մենք բնականաբար գնահատում ենք իրավիճակը, հաշվի ենք առնում հնարավոր ռիսկերը, որոնք կարող են լինել, եւ հենց այդ պատճառով է, որ massայական, այսինքն գլխավոր միջոցառումը, որը պիտի տեղի ունենա մարտի 1-ի երթը, չեղարկվեց, սակայն նորից ուզում եմ նշել, որ մարդիկ այսօր շարունակում են հաճախել աշխատանքի, մարդիկ ապրում են իրենց կյանքով, իհարկե ուսումնական հաստատությունները մեկ շաբաթով չեն աշխատի, բայց մարդիկ ըստ էության աշխատում են իրենց կյանքով, շփվում են իրար հետ, խոսում են իրար հետ, պահպանելով հիգիենայի կանոնները, հա, բոլոր հնարավոր կանոնները, որոնք որ այսպես նվազեցնում են ռիսկերը։ Ահա այդ պայմաններում, պահպանելով բոլոր եւ նվազեցնելով բոլոր ռիսկերը, մենք նաեւ կիրականացնենք
հարոզարշավը, եթե իհայտ չգան այնպիսի հանգամանքներ, որոնք որ օրինակ մեզ որոնց պատճառով մենք գուցե այլ որոշումներ կայացնենք, բայց այս պահի դրությամբ նման այսպես հանգամանքներ չկան, արդեն նշեցի, որ նոր այսպես արձանագրված դեպք չկա, մյուս բոլոր մեկուսացված մեր քաղաքացիները ըստ էության իրենց շատ լավ են զգում, այնպես որ ես կարծում եմ, որ սա հուսադրող է եւ մենք պիտի առանց խոճապի մատնվելով շարունակենք մեր կյանքը։ Պանկոն ջան, դուք էլ մարտի 1-ի չեղարկված երթի եւ ձեր որոշման մասին քիչ առաջի շատակեցիք, հանրակրվեն եւս չեղարկելու կոչեր հնչում են, կարծում եմ տեղյակ կլինեք։ Հա կան նման քննարկումներ։ Ես անկեղծ ասած լսել եմ, ոչ, քննարկում չկա, ես անկեղծ ասած լսել եմ, նկատել եմ 1-2 այդպիսի կոչեր սոցիալական ցանցերում, բայց ես կարծում եմ, որ այս պահին վաղ է ընդհանրապես նման, հա, եզրահանգումներ եւ նման պահանջներ դնել, հա, իսկ եթե հիպոթետիկ, հա, եթե տեսականորեն նման ինչ որ մի ռիսկ լինի, բնականաբար առաջին հերթին Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու իշխող մեծամասնությունն է, որ կրելով պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքի եւ հանրային առողջության վերաբերյալ, մենք առաջինն ենք, որ նման անհրաժեշտության դեպքում կմտածենք դրա մասին, բայց այս պահին նման անհրաժեշտություն բացարձակապես չկա։ Քննարկումներ էլ չկան։ Ոչ, քննարկումները այս պահին համենայն դեպս ես նման քննարկումներից տեղյակ չեմ հանրակրվեի մասով։ Եղել է քննարկում երթի մասով, որոշումը կայացվել է, սակայն հանրակրվեի կոնկրետ մասով ձեր հարցի կապակցությամբ ես համենայն դեպս նման քննարկման մասին տեղեկություն չունեմ։ Պանկոն ջան, ով է տանելու քարոզարշավի առյուծի բաժինը, վարչապետը։ Վարչապետը եւս բնականաբար կմասնակցի քարոզարշավին, ինքը եւս հայտարարել է, բայց ընդհանուր առմամբ քարոզարշավը իրականացնելու քաղաքական թիմը, իմ քայլի քաղաքացիական պայմանագրի քաղաքական թիմը, յուրաքանչյուրն իր այսպես մասով բնականաբար օրենքի շրջանակներում, օրենքի թույլ տված բոլոր գործիքակազմերով եւ հնարավորություններով, ես կարծում եմ, որ մենք ըստ էության մի շարք իմաստներով արդեն հասցրել ենք մեր քաղաքացիներին տեղ հասցնել բազմաթիվ ուղերձներ, մեր եւ հանրապետության բազմահազար 100,000-ավոր քաղաքացիների գաղափարական մոտեցումները այս հարցի վերաբերյալ ես վստահ եմ, որ նույնական են, սակայն մենք նաև խնդիր ունենք ավելի մանրամասնորեն, ավելի համապարփակ մեր տեսակետները ներկայացնել մեր քաղաքացիներին, որը անելու ենք։ Լայն իմաստով քարոզարշավը տանելու է քաղաքական թիմը, բայց դե հասկանում ենք, բնականաբար գլխավոր այսպես ուղերձները Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մշտապես ցանկանում են լսել վարչապետի շուրթերից եւ վարչապետը իհարկե ակտիվ մասնակցություն է ունենալու քարոզարշավին։ Պանկոն ջան, վաղ կենսաթոշակի գնալու ժամկետը լրացավ, որևէ օգտվող սահմանադրական դատարանի անդամ չեղավ դրանից, ընդդիմությունը ասում է իրենք ճիշտ էին, դուք սխալվեցիք, կարծիք է հնչում, եթե սահմանադրական դատարանի անդամները հեռանային աշխատավարձի չափով թոշակ ստանալու պայմանով, ես մեջբերեմ, կհաստատեին իրենց ուղված մեղադրանքները, ձեր մեկնաբանությունը որն է, ինչու դատավորները, սահմանադրական դատարանի անդամները չօգտվեցին այս հնարավորությունից։ Տեսեք, սահմանադրական դատարանի շուրջ կա ակնհայտ ճգնաժամ։ Այս սահմանադրական կազմով սահմանադրական դատարանը ունի լեգիտիմության խորը դեֆիցիտ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնության վստահությունը չի վայելում։ Մենք այս իրավիճակը հանգուցալուծելու համար մի քանի անգամ օրենքով սահմանված կարգով փորձել ենք տարբեր գործիքակազմով խնդիրը լուծել։ Վերջին, հա, վաղաժամ կամավոր կենսաթոշակի վերաբերյալ օրենքով մենք հերթական անգամ ձեռք ենք մեկնել սահմանադրական դատարանի այն անդամներին, որոնք որ կարծում ենք, որ գուցե սեղմեն մեր կողմից իրենց մեկնված ձեռքը, եւ ի նշան համերաշխության այն գաղափարի, որ մեզ համար չափազանց կարեւոր է ունենալ իսկապես լեգիտիմ սահմանադրական դատարան, որը իսկապես կլինի հեղափոխությունից հետո Հայաստանում հաստատված նոր իրողությունների արտացոլումը, որովհետև հեղափոխությունից հետո գործադիր եւ օրենսդիր իշխանությունը ամբողջությամբ համապատասխանում է ժողովրդի կամքին, սակայն մենք գիտենք, որ դատական իշխանության գոնե զգալի հատվածը ըստ էության մնացել է դեռ հնուց եւ քաղաքացիների վստահության խնդրեմը ունի, սակայն այդ մեկնված ձեռքը այսպես չսեղմվեց եւ բնականաբար արդեն մենք գնալու ենք հանրակրվեի, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, սահմանադիրը ինքը արդեն իսկ իր քվեյով կորոշի այս հարցի հետագա հանգուցալուծումը։
Պարոն Կոնջան, կարելի է ենթադրել, որ չսպասելով սահմանված ժամկետի ավարտին, այն է ամսի 27-ին, երբ ձեր իսկ ընդունած օրենքի այսպես ժամկետը լրանում էր, դուք հանրաքվեի մասին հայտարարեցիք, այսինքն դուք էլ եք կարծում, որ ինչպես դուք եք ասում, ձեր մեկնված ձեռքը չի սեղմվել։ Գիտեք, հավասարաչափ կար այսպես մոտեցում, որ եւ կարող էր սեղմվել, եւ կարող էր չսեղմվել։ Ես անկեղծ, որպես պատգամավոր, ով կողմ էր քվեարկել այդ օրենքին, չունեի այնպիսի համոզմունք, որ իրենք հաստատ այդ ձեռքը չեն սեղմելու, եւ ոչ էլ ունեի համոզմունք, որ 100%-ով այդ ձեռքը սեղմվելու, այսինքն այսպես 50-50 հավանականություն կար, ես չունեի որևէ համոզմունք 100%-անոց, սակայն մյուս կողմից նաեւ հանրաքվեի գնալու վերաբերյալ մեր որոշումը, որը ընդունել ենք, որևէ կերպ չէր այսպես նսեմացնում, հա, վաղաժամ կենսաթոշակի վերաբերյալ օրենքի, հա, հանգամանքը եւ դրա ընդունման հանգամանքը, չեմ կարծում, որ դա է ընդհանրապես պատճառը կամ նրանք, ովքեր որ փորձում են դա որպես պատրվակ ներկայացնել, կարծում եմ, որ ինչ-որ իմաստով չափազանցնում են, հա, այս իրողությունները։ Պարզապես այն կասկածը, որը որ մենք ունենք, եւ ոչ միայն մենք, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնությունը, որ սահմանադրական դատարանը ըստ էության անկախ չէ որոշ ուժերի ազդեցությունից, և ենթարկվում է տարբեր այսպես ստվերային ազդեցությունների, սրանից հետո փաստորեն այդ կասկածը, այդ ողջամիտ կասկածը շարունակում է մնալ շատերի մոտ, և ողջամտորեն կարող է այդ կասկածը նաև խորացել է, բայց ես ուզում եմ նշել, որ մենք ոչ մի կերպ թույլ չենք տալու, որպեսզի սահմանադրական դատարանը դառնա այս կամ այն քաղաքական խարդավանքների հյուսման միջավայր, որ բոլոր փորձերը սահմանադրական դատարանը դարձնելու քաղաքական խարդավանքների օջախ ըստ էության բախվելու են Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքին և փշուր-փշուր են լինելու։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, ես հիշեցնեմ, զրուցում էի ազգային ժողովի իշխանական Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանի հետ։